Արսեն, էլի ներքև, մի հատ էլի ուշադիր է։ Արի մի հատ էտակ ծխեք։ Չէ, ես ծխող չեմ։ Ոչ, ես էլ ծխում։ Արի մի հատ Մի առաջացեք։ Որ այսօր իմ նման փողոցներից Ամինյանը կարա միլիարդ քան միլիոն կնոջ ինգերուն տա։ Բա մեզ էլ ցուցում է։ Ինչ պահանջով եք, հայր ջան։ Ինչ պետք է արի։ Դա մը ինչ Խամուշեն կա։ Էլ ուրիշ հարց չկա, խաբում է։ Ուրիշ բան չկա։ Էս չեն թողնում զորով ջարդեն։ Լավ, հետո զանգեմ։ Չէ, չէ, չէ։ Պատասխանը տան։ Հարց չկա։ Եկեք մենք երկու բան առանց զրուցենք, հետո ես կերտա, Չէ, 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 ես էստեղ եմ։ Արդյոք պատասխանում եք, կտան, կտան, չեք ջարդեմ։ Չէ, չէ, դու ջարդում չես, մենք քեզ ճանաչում ենք։ Մի քիչ եմ տալ։ Հանգիստ, ամեն ինչ սիրում հանգիստ։ Ջարդելով։ Ջարդելով արդյոք։ Կլուծվի։ Դրա համար Արդեն ես իրեն ասեմ, ֆիզիկական հաշվարդար եմ սիրում։ Ինքը էլ ասում է կնոջ, բա ինչ պետք է անեմ։ Չի, իմ վիճակը առանց դեպա չկա, դու փողոցում ես։ Չի պետք է ես փողոցում ապրեմ, սա պարկերը արժանապատիվ ապրեն։ Այդպես բան չկա։ Արժանապատիվ են մարդկամի, ով որ կռնե ու այս զոհված ընտանիքը պիտի լավ ապրեն։ Անձեռնամխելի նրանց են, ոչ թե սա պարկե որ ազգային ժողովը վերընկած է։